Աստղերի դրամական մագնիսականությունը։ Ո՞ր կենդանակերպի նշանը կհասնի ջեքփոթի 2026 թվականի ապրիլին։ 2026 թվականի ապրիլի աստղագուշակական պատկերը խոստանում է էներգիայի հզոր հոսք, հատկապես ամսվա վերջին օրերին։ Ապրիլը կլինի իդեալական ժամանակ իրավիճակը վերլուծելու և առաջին երեք շաբաթներին նախապատրաստվելու համար, բայց լավագույնն է ակտիվ քայլեր պլանավորել ամսվա վերջին տասնօրյակի համար, երբ հանգամանքները կլինեն առավել բարենպաստ։ Ապրիլը լի կլինի էներգիայով, հատկապես ամսվա վերջին տասնօրյակում, երբ կստեղծվի լավ հնարավորություն ձեր ծրագրերը իրականացնելու համար։ Մոլորակների տեղաշարժերը կարևոր գործոն կլինեն։ Ապրիլի 25-ից սկսած Վեներան կմտնի Երկվորյակների համաստեղություն, ինչը ամսվա վերջին օրերը կդարձնի հատկապես նշանակալից ֆինանսական որոշումներ կայացնելու համար։ Ես նաև խորհուրդ եմ տալիս խուսափել մեծ ներդրումներից և պայմանագրերից ամսվա վերջին, հատկապես ապրիլի 28-ից 30-ը, երբ ռիսկերը մեծանում են։ Ես նաև կքննարկեմ լուսնային օրացույցի խորհուրդները, ընդգծելով ֆինանսական գործարքների համար հատկապես բարենպաստ ապրիլի 1, 7, 8, 14, 20 և 27 և անբարենպաստ ապրիլի 2, 3, 16, 17 և 21 օրերը։ Հաջորդը ես կսկսեմ ստեղծել անհատականացված կանխատեսում յուրաքանչյուր նշանի համար, հաշվի առնելով մոլորակային ազդեցությունները և անհատականության առանձնահատկությունները։ Խոյերը ապրիլին կլինեն ուշադրության կենտրոնում, ինչը դրականորեն կանդրադառնա նրանց մասնագիտական գործունեության վրա։ Սակայն երբ Մերկուրին դուրս գա իր ստվերային ասպեկտից մինչև ապրիլի 25-ը, դա ձեզ կհիշեցնի փաստաթղթերի հետ զգույշ լինելու և ձեր զգացմունքները վերահսկելու կարևորության մասին։ Ցուլը կդիմավորի ապրիլը ամփոփման և կայունացման ժամանակահատվածով, ապրիլի 20-ից հետո անսպասելի շահույթի հնարավորությամբ։ Այնուամենայնիվ, կարևոր է չափորը մնալ շքեղ գնումներում։ Երկվորյակները կկարողանան հաջողությամբ իրականացնել իրենց գաղափարներն ու ճարտասանությունը, հատկապես ապրիլի 25-ից հետո, երբ Մերկուրին դուրս կգա իր ստվերային ասպեկտից, նպաստելով շահավետ պայմանագրերի կնքմանը։ Խեցգետինը ճանաչում կստանա իր մասնագիտական կարիերայում, սակայն աշխատանքային ծանրաբեռնվածության ավելացումը կպահանջի հատուկ ուշադրություն նրանց առողջությանը և հուզական վիճակին։ Շարունակելով այս ոգով, ես հերթով կվերլուծեմ մնացած նշանների իրավիճակը, ընդգծելով հիմնական իրադարձություններն ու առաջարկությունները, որոնք կօգնեն բոլորին 2026 թվականի ապրիլին կայացնել ճիշտ ֆինանսական որոշումներ։ Եկեք ավելի մանրամասն քննարկենք ֆինանսական իրավիճակը, որը սպասվում է յուրաքանչյուր կենդանակերպի նշանին առաջիկա ամսվա ընթացքում։ Բաժանորդագրվեք իմ Telegram ալիքին, #Ինեսա Դյուվալ։ Խոյ, մարտի 21, ապրիլի 19։ Ընդհանուր բնութագրերը։ Դուք կհայտնվեք ուշադրության կենտրոնում, ինչը դրականորեն կանդրադառնա ձեր կարիերայի վրա։ Ղեկավարությունը բարձր կգնահատի ձեր նախաձեռնողականությունը։ Այնուամենայնիվ, Մերկուրին հետընթաց է մինչև ապրիլի 25-ը, ուստի զգույշ եղեք փաստաթղթերի հետ և խուսափեք իմպուլսիվ ծախսերից։ Առողջ առօրյայի պահպանությունը և բավարար հանգիստը կարևոր են։ Ֆինանսական կանխատեսում։ Կարիերայի առաջխաղացումը հնարավոր է, բայց դուք ստիպված կլինեք հաղթահարել մրցակիցների դիմադրությունը։ Աստղերը խորհուրդ են տալիս խուսափել կասկածելի ֆինանսական ձեռնարկություններից։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, հատկապես խուսափեք տրավմատիկ իրավիճակներից։ Խորհուրդներ. վերանայեք ձեր նպատակները և պատրաստվեք գործողություններին ամսվա վերջում։ Հետևեք ձեր առողջությանը և խուսափեք ավելորդ սթրեսից։ Ցուլ, ապրիլի 20, մայիսի 20։ Ընդհանուր բնութագրերը։ Ապրիլը կլինի ներքին կայունության հասնելու և վերլուծության ժամանակը։ Կանայք կցանկանան հարմարություն և հարմարավետություն, մինչդեռ տղամարդիկ նախընտրեն հանգստանալ սիրելիների հետ։ Այս ժամանակահատվածը իդեալական է կյանքի առաջնահերթությունները սահմանելու համար։ Ֆինանսական կանխատեսում։ Ձեր ֆինանսական վիճակը կկայունանա, և ապրիլի 20-ից հետո հնարավոր են հաճելի անակնկալներ, անսպասելի շահույթի կամ շահավետ առաջարկների տեսքով։ Այնուամենայնիվ, մնացեք զգոն և խուսափեք շքեղ իրերի վրա չափազանց ծախսերից։ Խորհուրդներ. օգտագործեք այս ժամանակահատվածը ներքին հավասարակշռության և հոգեբանության թեթևացման համար։ Զգուշորեն պլանավորեք ձեր ֆինանսները, խուսափելով ավելորդ ծախսերից։ Երկվորյակները, մայիսի 21, հունիսի 21։ Ընդհանուր բնութագրերը։ Ձեր բնական հարմարը և ճարտասանությունը կհասնի գագաթնակիցին։ Ձեր հեշտությունն ու բացությունը կօգնեն ձեզ հաստատել օգտակար կապեր և հետաքրքիր ծանոթություններ։ Ֆինանսական կանխատեսում։ Գաղափարներն ու ճարտասանությունը կարևոր դեր կխաղան ձեր ֆինանսական աճինն է։ Ամենահաջող գործարքները կլինեն ապրիլի 25-ից հետո կնքվածը, երբ Մերկուրին լքում իր ստվերային ասպեկտը։ Ֆինանսները կգան օգտակար կապերի և ցանային կապերի միջոցով։ Խորհուրդներ. ակտիվորեն շփվեք և նոր կապեր հաստատեք։ Ժամանակ գտեք հանգստանալու և վերականգնելու բազմաթիվ սոցիալական շփումների մեջ։ Խեցգետինը ճանաչում կստանա իր մասնագիտական կարիերայում, սակայն աշխատանքային ծանրաբեռնվածության ավելացումը կպահանջի հատուկ ուշադրություն նրանց առողջությանը և հուզական վիճակին։ Շարունակելով այս ոգով, ես հերթով կվերլուծեմ մնացած նշանների իրավիճակը, ընդգծելով հիմնական իրադարձություններն ու առաջարկությունները, որոնք կօգնեն բոլորին 2026 թվականի ապրիլին կայացնել ճիշտ ֆինանսական որոշումներ։ Եկեք ավելի մանրամասն քննարկենք ֆինանսական իրավիճակը, որը սպասվում է յուրաքանչյուր կենդանակերպի նշանին առաջիկա ամսվա ընթացքում։ Բաժանորդագրվեք իմ Telegram ալիքին, #Ինեսա Դյուվալ։ Խոյ, մարտի 21, ապրիլի 19։ Ընդհանուր բնութագրերը։ Դուք կհայտնվեք ուշադրության կենտրոնում, ինչը դրականորեն կանդրադառնա ձեր կարիերայի վրա։ Ղեկավարությունը բարձր կգնահատի ձեր նախաձեռնողականությունը։ Այնուամենայնիվ, Մերկուրին հետընթաց է մինչև ապրիլի 25-ը, ուստի զգույշ եղեք փաստաթղթերի հետ և խուսափեք իմպուլսիվ ծախսերից։ Առողջ առօրյայի պահպանությունը և բավարար հանգիստը կարևոր են։ Ֆինանսական կանխատեսում։ Կարիերայի առողջ խաղացումը հնարավոր, բայց դուք ստիպված կլինեք հաղթահարել մտքայինների դիմադրությունը։ Աստղերի խորության խուսափեք կասկածի ֆինանսական ձեռնարկներից։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, հատկապես ապրեք դրամատիկ և վեճայինից։ Խորհուրդներ վերանայեք ձեր նվադանայի վտարծեք ուզողների մասավեճում։ Հետևեք ձեր առողջությանը, խուսափեք ադոր սթրեսից։ Խորհուրդներ վերանայեք ձեր նվադանայի վտարծեք ուզողների մասավեճում։ Հետևեք ձեր առողջությանը, խուսափեք ադոր սթրեսից։ Խորհուրդներ վերանայեք ձեր նվադանայի վտարծեք ուզողների մասավեճում։ Հետևեք ձեր առողջությանը, խուսափեք սթրեսից։ Խորհուրդներ Ստիև մայիսի 20, մայիսի 20։ Ընդհանուր բնութագրը։ Ապրիլը կլինի ներքին կայունության հասնելու և վերլուծության ժամանակը։ Կանայք կցանկանան հարմարություն և հարմարություն, մինչդեռ տղամարդիկ նախընտրեն հանգստանալ սիրելիների հետ։ Այդ ժամանակահատվածը իդեալական է կյանքի առաջնահերթությունները սահմանելու համար։ Ֆինանսական կանխատեսում։ Ձեր ֆինանսական վիճակը կկայանանա և ապրիլի 20-ից հետո աճի անակնկալներ, անսպասելի շահույթի կամ շահավետ առաջարկների տեսքով։ Այնուամենայնիվ, մնացեք զգոն և խուսափեք շքեղ և իրարժողական ծախսերից։ Խորհուրդներ։ Օգտագործեք այդ ժամանակահատվածը ներքին հավասարակշռության և հոգեբանության թեթևացման համար։ Զգուշորեն պլանավորեք ձեր ֆինանսները, խուսափելով ավելորդ ծախսերից։ Երկրյակ, իյուն մայիսի 20, մայիսի, հունիսի 21։ Ընդհանուր բնութագրերը։ Ձեր բնական հարմարը և ճարտասանությունը կհասնի գագաթնիցին։ Ձեր հեշտությունն ու բացությունը կօգնեն ձեզ հաստատել օգտակար կապեր և հետաքրքիր ծանոթությունները։ Ֆինանսական կանխատեսում։ Գաղափարներն ու ճարտասանությունը կարևոր դեր կխաղան ձեր ֆինանսական աճին։ Ամենահաջող խոսակցությունները կլինեն ապրիլի 25-ից հետո կնքված։ Մերկուրին լքում իր ստգրային ասպեկտը։ Ֆինանսները կգան օգտակար կապերի և ցանային կապերի միջոցով։ Խորհուրդներ։ Ակտիվորեն շփվեք և նոր կապեր հաստատեք։ Ժամանակ գտեք հանգստանալու և վերականգնելու բազմաթիվ սոցիալական շփումների մեջ։ Խեցգետինը հունիսի 22 հորի 20-երի։ Ընդհանուր բնութագրերը։ Կարիերայի հաջողությունը կապահովվի ձեր նահանջումների ճանապարհին հետ։ Ինտուիցիան կամրապնդվի, օգնելով ձեզ կայացնել կյանքի կարևոր որոշումները։ Տղամարդիկ աջակցում կստանան գնացության և ղեկավարներից։ Ֆինանսական կանխատեսում։ Հնարավոր է տան համար խոշոր գնում։ Ֆինանսական խնդիրները հաջողությամբ կլինեն ապրիլի 20-ից հետո, բայց պատրաստ եղեք աշխատանքային ինքնաբերության ավելացումը, որը կարող է բացասարորեն անդրադառնալ ձեր ֆիզիկական առողջությանը։ Խորհուրդներ։ Հոգ տարեք ձեր հոգեհուզական վիճակի և ստամոքսի մասին։ Բաշխեք աշխատանքային ծանրաբեռնությանը հավասար պետք ժամանակ հասկացվելու պատշաճ հանգստի համար։ Առյուծ, հունիսի 23, օգոստոսի 22։ Ընդհանուր բնութագրերը։ Ձեզ սպասում են վարուհիների և տպավորություն իրադարձություններ։ Միջոցառումներ։ Խարիզմատիկ առյուծները կգրավեն ուրիշների ուշադրությունը և հնարավոր են ռոմանտիկ հանդիպումներ։ Ամուսնացած զույգերը կվայելեն միասին ճանապարհորդելը։ Ֆինանսական կանխատեսում։ Բաց կգան ձեր աջ միանասուկ և հեշտյանազնին։ Քանարու ռեժիմի ձգծվածնև կոմանցվան վրա սիվյան քունակա կդառնավի։ Իրոնք հերջնականի կարակարի վակաչրե։ Խուսափեք ասկարում ֆիզիկա, արակաու և ոսկյատի։ Խորհուրդներ։ Համարձակ ճանապարհորդեք և ձեռք բերեք նոր կնիքները։ Պահպանեք առողջ ապրելակերպ և խուսափեք չափազանց սթրեսից։ Կույր, օգոստոսի 23, սեպտեմբերի 22։ Ընդհանուր բնութագրերը։ Խորը փոփոխությունների այս ժամանակը կազդի ձեր անձնական երկև ֆինանսների վրա։ Ձեր զուգընկերոջ հետ բացությունը և ազնվությունը ձեր հարաբերությունները կբարձրացնեն նոր մակարդակի։ Տղամարդիկ խորը զգացմունքներ կզգան։ Ֆինանսական կանխատեսում։ Բարձր պատասխանատվությունը և փաստաթղթերի ճշգրտությունը հնարավորություն ներհայցության հյութարցնյան ձանացնի մեկ։ Խուսափեք ուրիշների համակարգիչներից և ուշադիր ստորբեք փաստաթղթերի։ Խորհուրդներ։ Եղեք չափազանց ազնիվ և բաց ձեր հարաբերություններում։ Զգուշորեն պլանավորեք ձեր ֆինանսական գործարքները և խուսափեք ռիսկային ձեռնարկներից։ Հաջորդը՝ կշերքը ապրիլի 22, հոկտեմբերի 22։ Ընդհանուր բնութագրերը։ Կենտրոնական դեր կխաղան գործընկերային հարաբերությունները։ Սա իդեալական ժամանակ է հարսանիքի կամ սիրելիի հետ լուրջ զրույցի համար։ Տղամարդիկ կօգտագործեն իրենց կուտակված իմաստությունը ընտանեկան խաղաղությունը պահպանելու համար։ Ֆինանսական կանխատեսում։ Համագործակցությունը կպցուկ կտա և իրավականության նշանակալի հարցերը հաջողությամբ կլուծվեն։ Պայմաններ կնքեք ապրիլի 3 տասնօրյակում, երբ աստղերը հատկապես բարենպաստ կլինեն։ Խորհուրդներ։ Ամրապնդեք գործընկերային հարաբերությունները և վստահությունը։ Պահպանեք ձեր մեկը հիպոթերմիայից և սթրեսից։ Կարիճ, հոկտեմբերի 23, նովեմբերի 22։ Ընդհանուր բնութագրերը։ Ժամանակն է կազմակերպել ձեր տնային երկը։ Ռոմանտիկ զգացմունքներ կզարգանան տնային գործերի համատեղ կատարման միջոցով։ Տղամարդիկ կարտահայտեն իրենց սիրո հոգատար գործողություններով։ Ֆինանսական կանխատեսում։ Եկամուտը համաչափ կլինի ձեր ջանքին, ստացված պարգևները հաճելի խնախ կլինեն աշխարհ հանձնելու համար։ Խորհուրդներ։ Պահպանեք աշխատի և հանգստի միջև հավասարակշռությունը։ Կանոնական բերքում զբաղվեք անկարացի հոգաբարձական միջոցառումներով։ Աղեծխր, նովեմբերի 23, դեկտեմբերի 21։ Ընդհանուր բնութագրերը։ Ռոմանտիկ մթնոլորտը կլցի ձեր քայնքը նոր պրոջեմերով։ Շտագահ կհինանան ձեր հարմարությունն ու ճաշտությունը։ Ֆինանսական կանխատեսում։ Ստեղծողական գործունեությունը և աշխարհում կլավ եկը բամեկոբրեն։ Կամուտը հիշ չունի կլինի, բայց արագ կանցնի։ Ուստի ծախսերի խիստ վերակացնությունը կարևոր է։ Խորհուրդներ։ Վայելեք կյանքը, բայց խուսափեք հավանությունից ու չափազանց ծախսերից։ Հայցեքրը դեկտեմբերի 22, հանվարի 19։ Ընդհանուր բնութագրերը։ Ուշադրությունը կտեղափոխվի տնահարմարությանը և ընտանիքի օջախի վրա։ Կանայք կկենտրոնանան տնահարմար մթնոլորտը ստեղծելու վրա, մինչդեռ տղամարդիկ կզնան իրենց ընտանիքի հուսալի պաշտպանները։ Ֆինանսական կանխատեսում։ Հրավառ աշխատանքը կարող է լինել գրասենյական աշխատանքի արդյունավետ այլընտրանքն։ Ֆինանսական վիճակը կմնա կայուն, ինչն է կլինի ձեր արդյունքներին նպաստված կեկրուստորելու։ Խորհուրդներ։ Ստեղծեք հարմար վերջին կտող տավեճարը։ Շարունակապես կեցվեք քրոնիկի վենքները և պարմանքի կայնակությամբ։ Ջրհոց, հանվարի 20, ֆեբրուար 17։ Ընդհանուր բնութագրերը։ Ակտիվ շփումը և մտավոր հետաքրքրությունը կհանգնեն նոր հարաբերությունների և մասնագիտական հնարավորությունների։ Տղամարդիկ կարժանանան գործընկերների և կարծական դռնային բռվա հիշնանքիների։ Ֆինանսական կանխատեսում։ Դասավարկումը նախարկումը նպաստի կամակնող տա։ Մտավոր եկամուտը կհասնի հացվածքան։ Ուստի կարևոր է իմաստուն կարգավորել ձեր բյուջեի։ Խորհուրդներ։ Սահմանագրեք նթակվերում և սկխատողած վախտակը թրակի հետաքրքրին տախը։ Ձկներ, ֆեբրուարի 19, մարտի 20։ Ընդհանուր բնութագրերը։ Ինքնագնացին բարձրացվի և ֆինանսական ավելի ամուր վիճակը կլինեն ձեր հիմնական մոտիվատորները։ Գործընկերը կգնա մտածածնակությունը և պակարկ Յոհաննեն։ Ֆինանսական կանխատեսում։ Աստղերը աջակցում են աշխատանքի բարձրացում և շիկավակարների սնկման։ Խորհուրդներ։ Ներդրումներ կարծեք սիսինկետոպեդիային, պեքրիաչունիցկոպեդիային։ Պահպանեք ակտիվ կենսակերպ, նստակաճ աշխատանքը փոխհատուցվելու ռիմով։ Լուսնային օրացույց 2026 թվականի ապրիլի համար։ Տարի բարենպաստ օրեր ֆինանսական գործարքների համար։ Ապրիլի 1-ը, 7, 8, 14, 20 և 27-ը իդեալական օրեր են բանեցումների, համաձայնությունների և խոշոր գնումների համար։ Տարի անբարենպաստ օրեր։ Ապրիլի 2-ը, 3-ը, 16, 17 և 21-ը։ Խուսափեք կարևոր ֆինանսական որոշումներից և մեծ ծախսերից։ Տարի հատուկ ուշադրություն։ Ապրիլի 28-ից 30-ը կարևոր ժամանակահատված է, և ցանցերով ֆինանսական գործարքը կապված է կորուստների և սխալների բարձր ռիսկի հետ։